Thank you.
emek mezbolariz. Cirekalo çakum meyavolok zihra harsırtey. Setça, yekpayş. Avandakan haykakan tanikum, taramam temiş geluhne, izkine sirte. Dastbaz, vorcer uçakiz, yetek saneç nabıprısı boşluğa tabi patçarım. Ոչ սրտերկա բաց որևէ հիմնադրության։ Եվ դա սպասվոր մեկ սրոյ երեք հեռախոս համանակ, ձեր ոչ գիտակցական կյանքի տսկում, ազարենի դիդի միայն տարին մեկ անգամ, ու ձեր ամբով կյանքի տսկում մինիմում 7 անգամ, ատեր պարզիչ նպատակ եմ նար։ Այդպիսի նպատակների մասին նույնիսկ խոսելուց ժպտում եք դուք։ Իսկ եթե այդ նպատակները դառնան իրականություն, ձեր ժպիտը կհազարապատվի։ Ձեր ժպիտի մեջ նաև ջերմություն կլինի։ Եղբայր, մի բան եմ խնդրում Աստծոյից, որ լինեք այսօրվա սիրով, այսօրվա սիրով էլ մնաք ձեր ոչ գիտակցական կյանքը, որովհետև Սիրճան ասում է երբ ոչ։ Բարությունը հատուցում է չարությամբ, դա սատանայական է։ Երբ չարությունն ես հատուցում չարությամբ, դա շպանիկ է։ Բայց եթե չարությունը հատուցում ես բարությամբ, դա է աստվածային։ Ու դա աստվածային չէ, որ ձեր օջախում միշտ ինչ-որ լինի երրորդ տարբերակը։ Սիրով ու ջերմությամբ ապրեք Աստծո կողմից, ձեր շնորհված ժամանակը։ Ու հիշում ես Պարիրու ընթացքում, ասեցի, իդար հետ խոսենք միայն շուշուկով։ Հիշում ես, որ ասել եմ, իսկ ինչու համար, գիտես, Սերջան, որովհետև շուշուկով խոսում են մարդիկ եւ պայր, ում սրտերը մոտ է իրար։ Իրար հետ խոսեք միայն շուշուկով, կյանքն են զարդարեք ձեր նուրբ ժպիտով։ Եվ ձեր ժպիտով թող կարուն է գա, եվ ձեր օջախում այն հավեր մնա, ծափերը զինքերի։ Հունասերի բարեկամներ, հիմա տեղի ունենալու մի այն առվակար, զինք ծաղիկները իրենց կենացից հետո իրենք չեն մոտենալու սեղանած սեղան, և ոչ են ձեզ են նեղություն տալու։ Հիմա զինքերը խնդրում են, որ բոլոր ներկաները ոտքի կանգնեն։ Բոլոր ներկաները դա զինքերի խտրանքն է։ Զինքերը գիտեն, որ բոլոր ներկա և բացակա հարազատները եկել են, որպեսզի միայն բարի ցանկանան զինքերին։ Եվ զինքերը խնդրում են ձեզ հազարավոր բարերի փոխարեն։ Բոլորս ոտքի, բոլորս զինքերի խտրանքով։ Հիմա զիկերի Արտուշյան բարեմատանք ասելու փոխարեն, բարերի փոխարեն, ուղիղ մեկ րոպե բարձր ծափարելու զիկերի։ Եթե Քամոջյան դու մեր չեկավ, կարաս մեկ րոպե դու ավերացնես, այի, ոսկոր են ֆուտբոլի կատագորդերի, ոսկոր հիչ նարդ չորանի դու չի կարես։ Ինչքան հասկացա, հայացքիցը ծափերը դուրը չեն եկել, հա՞։ Չենք ավելացնում մեկ րոպե։ Չենք ավելացնում, բայց պեսան ավելացնելու բան ունի։ Հիմա պեսան պետք է իր շնորհակալական խոսք ասի, որից հետո իր երեկո, իր ներկայությամբ գեղեցկությունը կկարծրացնի։ Սիրված երգիչ Արմեն Հիկայանյան, լսենք պեսային։
ես ամբողջ շնորհակալություն ասեմ Խաբոճյան, այն մեծական խոսքը հիշեցի, ասում եմ մամը գերող ուտի, բանեոր դա, ամեն թորմը մեկը դրընտա մամի էլ պահեն խաստի, դո համար եմ օրնգանիշների գերող ուտի, դո միայն ուրախություն եմ, շնորհակալություն եմ երնի իրանիշների։
în spate. Mă păstrăm pe de răjute din cinare care sună rubic. Vă tăiani! Ați așa zic, Savi Perhătul, ne-am de la vorbec. Vă rubete, oameni când calcă, zesa, maș. Սրտանչն արավոր մենք ձեզ այս գեղեցիկ օրվա կապակցյամ, ծանկանում ենք մեծ սեր և հարատև երջանկություն։ Լավագույն մաղթանքներով բեկլար որ եղ պրկողմից գեղեցիկ ծատ և պունչը մեր գեղեցիկ զիկերին դիմավորում ենք արժանի ծատերով։ Thank you.
Thank you.
Ձերի բարեկամներ, արկաշանքավոր ձեր թույլտվությամբ շարունակում ենք կենացները։ Իհարկե քաղաքի կենացը մինչ այդ պիտի արդեն վերջացրած լինենք, բայց ես ուզում եմ քաղաքը, ես գիտեմ, որ դրաստաղ տեղ չունի, հենց հավեսով տեղը նստած ամեն ինչին հետևում է, ժպիտն է քաղաքի դեմքից անպակաս է։ Դե քաղաք ջան, դու մի քիչ նստի, ժպտա, հետո էլ դրամատրություն կստեղծենք նորից նորից ձեր կենացով։ Իսկ հիմա Սուրեն ջան, Սուրենը։ Սուրեն ջան, ես փիլիսի թեմ, որ ներկաները բաժակ բարձրացեք խմելու, Արտուր ջան։ Այն մարդկանց կենացը երկու հարազատ մարդիկ, ովքեր լավ առիթներով ձեզ ու Սուրենին տեսնելուց, ոչ թե կասեն Արտուր ջան, Սուրեն ջան, աչքներդ լույս, այլ կասեն աչքներս լույս։ Այն մարդկանց համար բաժակ բարձրացնենք, ովքեր ձեր օջախի ուրախությունը համարում են իրենց ուրախությունը, ովքերի սրտե ուրախ են, որ Սենտ ու Մարիամը միավորել են իրենց սրտերը, այդ մարդկանց կենացը։ Խոսքը վերաբերվում է մեր զույգ ծաղիկների, որ եղբայրներին ու քեռիներին, հորաքույրներին և մորաքույրներին, և ինչու՞ չէ նաև Արտուրյան լավ հարևաններին, որովհետև լավ հարևանը լավ բարեկամից էր լավ։ Ես ուզում եմ ձեր թույլտվությամբ հատուկ ու միայն ու միայն նշել աղասակ օրիեղբոր անունը, ով վատառող չէ ու բացակայում է, Աստված առողջություն տա օրիեղբորը, Զարուհի հորաքրոջ կենացը և բոլոր մեր հարազատների կենացը, ովքերի սրտե ուրախանում ու չեն նախանձում, որ մեր զիքերը հանդիպել են իրար ու ստեղծել են սիրո միություն ու ստեղծել են ամուր ընտանիք։ Ձեր օջախներում հարգարժան բարեկամներ, սեղն այս սեղաններից անպակաս լինի, թող այսպես տաք ուտեստները հերթով ու հերթով ձեր սեղաններին անդադար հատուցվի, և ձեր օջախների դուռը թող բաց լինի միայն լավ առիթով, մոտ ներկամոտ ասո թող լինի հրավիրատոմսով։ Ժողովուրդ ջան, մի խոսքով մեր զույգ ծաղիկների միասնության սրտած ուրախացող ու չնախանձող բոլոր ներկա և բացակա հարազատների կենացը։ Ձերի բարեկամներ, գեղեցիկ, գեղեցիկ պահերը վայելելու ենք բոլորս միասին, իսկ գեղեցիկ պահերը շնորհիմ են մեծանուն երգիչ Մուրադ Մալխասյանի և նրա ընկերության, ավելի հիշարժան է դառնալու մեր համար։ Դե այսօր պատահական չասեց մենեջեր Խաչիկը, որ այսօր աստղերի տեղատարափ է լինելու, և ես վստահ եմ, որ աստղերին տեսնելով մենք աստղային հիվանդություն չենք ունենա, որովհետև մենք պիտի պարենք և մեր պարենով լինենք առավել առողջ, և հիմա Սենի բարեկամներ, իր ներկայությամբ մեզ պատվել է բոլորի կողմից սիրված, ճանաչված, երիտասարդ տարիք ունեցող, բայց արդեն իր հայկական երկարպեստում սիրված երկիչ Կարեն Աթոյան, դիմավորենք ծափերով։ Սիրով շնորհավորում եմ, մաղթում եմ ամենայն բարեկցես և հրավիրում եմ բարելու։ Oh,
Հրգաժյան Մուրադ Մալխասյանի հաջորդ ընկերոջը, ով ունի բազում տիտխոսներ, բայց միայն մի տիտխոսի մասին պետք է ես հիմա բարձրաձայնեմ, ամենակարևորը լավ մարդ Կարեն Մայիլյան։ Ուրեմն Վարպետյան ինքը համեստություն արեց, ասեց ինձ մի ներկայացրու, բայց աշխարհը գիտի, որ Գարիկի ընկերն է Կարենը, Հոչախի հարազատն ու թանկն է Կարենը։ Գարեջան, որպես Հոչախի զավակ, քո կատարումը նվիրի ներկաներին։ Ձմեռը հանդվել, դարձել է արում, we'll be right back.
Kamalyan Kızrayan değil. Arkadaşlar kavuş. Kolgan kim tas bu? Kavur dikmaç kanun evin koç ahoftas, koçer bahoftas. Koç ases ah tamar, koçer ases vay tamar. Sankyaklık ases can tamar, yev can ases not sanikleri tamar, orinak zarrayız. Hürmen, Jogovurcan, İbanim asem uzun asem. Ձեր խոսքից հետո, ձեր սանիկները, անակ
ենք ընկան ունեն ձեզ համար։ Այդ անակնկալը զինքերը կմատուցեն, եւ այդ անակնկալից հետո նոր զինքերին կհրավիրենք ավանդական արսի բարի, իսկ հիմա լսենք օջախի սրբություն Քավորին։ Ես ժողովուրդ չի